բայց մեր դասարան Հովսեփյան Մուրադն ասում էր՝ սփխեչը մարտի 8-ը կտրում է։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, ձեր արձագանքի համար։ Սկսեմ ձեր դասարանի, կներեք, ով։ Հովսեփյան Մուրադը։ Ամենայն հարգանքով Հովսեփյան Մուրադի նկատմամբ, բայց սփխեչը մարտի 8-ը չի կարող կտրել, որովհետև սփխեչը մարտի 8-ից 5 ամիս հետո է։ Այստեղ է, որ ասում եմ ճանաչել զիմաստություն եւ սխրատ, որովհետև պետք է հասկանալ, որ երբ որ բանը ձին դնում են սայլից հետո ու սկսում են դրա վրա դատողություններ անել։ Այսինքն, այս օրինակը մտածողության ֆորման ցույց է տալիս։ Ես էլի ձեզ ասում եմ, եթե կունենայինք շատ լավ վիճակ, այս ամսի 2011 թվականի 19 թվականի թղթի առաջարկը արտահայտում է նախորդող շրջանի բանակցային տրամաբանությունը։ Դուք էլ այն ժամանակ կոալիցիայի մեջ էիք, համաձայնվեիք, լուծեինք, պրծնեինք։ Եվ մենք այս խնդրից ձեր առաջարկած լավ վիճակը կբերեիք։ Այսինքն ինչ եք ուզում մեզանից։ Բա 18 թվին ես վարչապետ եմ դառել, ամբողջ ձեր եւ ձեր կոալիցիոն ասում է հողերը տվեց, հողերը տվեց, հողերը տվեց, հողերը տվեց, հողերը տալու է, հողերը տվեց։ Ինչի համար։ Ասեմ ինչի համար, որովհետեւ այդ նույն փաթեթի մաս է նաեւ Սերժ Սարգսյանի պատասխանը էլի ապրիլի 17-ին, որտեղ ասում է, որ մենք շատ վաղուց պետք է այլևս հույս չունենանք, որ Ադրբեջանը թողնելու է պատերազմով Լեռնային Ղարաբաղի հարցը լուծելու իր մղումը։